անկախ ամեն ինչից։ Ի դեպ, այսօր Միքայել Համբարձումյանն էլ էր մի հատ հետաքրքիր կտորով դրա մասին խոսում։ Այս ամեն ինչը ավարտվելու է, էլի, հասկանում ես։ Ու այդ այն ինչ որ իրանք արել են, դա 90-ականներին արած չի, դա 2000-ականների սկզբին արած չի, հասկանում ես, որ անցած է լինի, ինչ որ տեղերից է ջնջած լինեն արխիվներից, պրծած լինի թեման։ Մնալու է սա տեսաձայնագրված, սա մնալու է որպես հավերժական, մշտական բան։ Մարդիկ հիշելու են բոլոր այն մարդկանց, ովքեր գնացել էին կարգալույծ եղած քահանայի հետ մասնակցում էին եկեղեցու զավթման արարողությանը, որոնք պատարագի անվան տակ մասնակցում են ինչ-որ աղանդավորական ծեսի։ Եթե իրանք իրականում հավատացյալ են, էլի, չգիտեմ, հավատացյալ են, թե չէ։ Չէ, ինչ նրանք ինչ հավատացյալ։ Բոլորի վրա էս մնալու է։ Ես վստահ եմ, ես խղճում եմ այդ մարդկանց, անկեղծ եմ ասում, կարեկցանք է մոտս, էմպաթիա է առաջացել, լուրջ եմ ասում այդ մարդկանց նկատմամբ։ Ու ես վստահ եմ, 100%-ով ես վստահ եմ, որ ինչ որ ժամանակահատված հետո, ինչ որ ժամանակահատված հետո, այս մարդկանց փորձառությունը դաս է լինելու մնացածի համար։